Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America. UNICEF-ը, Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարությունը եւ Հանրային Հեռուստաընկերությունը ներկայացնում են։ Ես հասկացա, որ աուտիզմը դատավճիռ չէ, որ պետք է շարունակել ապրել, որ պայքարելով կարող եմ օգնել իմ երեխային։ Իրենք հենց այնպես չեն գալի այս աշխարհ։ Իրենք գալիս են մարդկային հոգու տկարությունը վերացնելու համար։ Կարծես թե վերածնում են մարդկային լավագույն արժեքներ, վերածնում են արժեքներ եւ որակներ։ Եվ իսկապես բոլոր, ով առնչվում է մեր բալիկների հետ, փաստում է, որ մենք դառնում ենք ավելի լավը։ Աստված ինչքան էր սիրում ինձ, որ տղայից տվեց ինձ։ Իմ տղան հայտնվեց իմ կյանքում իմ մեջ բացահայտելու այն որակները, որոնց մասին ես տեղեկություն չունեի։ Նա ինձ դարձրեց ավելի ուժեղ, նա ինձ դարձրեց ավելի համբերատար։ Ամենաբարդ խնդիրներից մեկը, երբ որ պետք է ընդունենք մեր երեխաներին այնպիսին, ինչպիսին որ կան, եւ լինել իրենց աջակից ու այնպես անել, որ իրենք կարողանան հասարակության մեջ լիիրավանդամ դառնալ։ Դա իհարկե միայն մեզանից կախված չի, կախված է նաև հասարակությունից։ Յուրաքանչյուր երեխա կյանքի ընթացքում անցնում է որոշակի փուլեր, որոնց ժամանակ նա լուծում է զարգացման որոշակի խնդիրներ, սկսում է նստել, կանգնել, խոսել եւ այլն։ Զարգացման փուլերի հաջորդականությունը ընդունվում է որպես պայմանականորեն նորմալ կամ նորմատիվային զարգացում։ Զարգացման հաջորդականությունն իմանալը, դրա շարունակական գնահատումը կարևոր են երեխաների զարգացման խանգարումների եւ հապաղումների վաղ հայտնաբերման համար։ Հայաստանում տարիներ առաջ UNICEF-ի հետազոտությունը ցույց տվեց, որ մինչեւ 8 տարեկան երեխաների շրջանում զարգացման հապաղումների կամ խանգարումների տարածվածությունը կազմում է շուրջ 11%։ Երեխայի առողջության եւ զարգացման խնդիրներին ճիշտ լուծումներ տալու հարցում ծնողի առաջին ու գլխավոր խորհրդատուներն անշուշտ մասնագետներն են, իսկ կողմնորոշիչները ժամանակակից մոտեցումները։ Ուստի կարևոր է, որ խնդրի վաղ հայտնաբերման եւ հետագա հսկման համար ծնողները մշտապես գործակցեն բժիշկների եւ մասնագետների հետ։ Այսօր ծնողական ժողովի թեման երեխայի զարգացման խնդիրների վաղ հայտնաբերումն է։ Ինչ պիտի իմանա ծնողը իր երեխայի զարգացման մասին, ինչին պիտի հատկապես ուշադրություն դարձնի եւ ինչպես ու ինչից պիտի հասկանա, որ երեխայի զարգացման փուլերում խնդիր եւ մասնագիտական միջամտության անհրաժեշտություն կա։ Բարի երեկո, դուք դիտում եք ծնողական ժողովը։ Բարի երեկո, հարգելի մայրիկներ, եւ շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Այսօրվա մեր թեման երեխաների զարգացման խնդրի վաղ հայտնաբերումն ու վաղ միջամտումն է։ Ուզում եմ ձեզ հետ հնարավորինս անկեղծ, երբեմն էլ հուզական զրույց ունենալ, որովհետեւ շատ կարեւոր է ձեր օրինակով ցույց տալ ծնողներին, ընտանիքներին եւ մեր հասարակությանը, որ մեր կողքին ապրում են բալիկներ եւ մեզնից պահանջվում է յուրահատուկ ուշադրություն ու նաեւ խնդրի իմացություն։ Հարգելի մայրիկներ, պետք է տեղեկացնեմ, որ մեր զրույցին հետևում է մասնագետը, զարգացման մանկաբույժը, ով հաղորդման ընթացքում կմիանա մեզ, մենք հնարավորություն կունենանք նաև նրան հարցեր ուղղելու։ Ես կցանկանամ, որպեսզի սկսենք այն շրջանից, երբ բացահայտվեց երեխայի խնդիրը։ Ինչպիսին էր ձեր արձագանքը, ընտանիքի արձագանքը եւ ինչպես սովորեցիք ապրել այս խնդրով։ Խնդրեմ։ Բալիկի մոտ ախտորոշվեց աուտիզմը 3 տարեկանում, հասկացանք նրանից, որ սկսեց անվանը չարձագանքել։ Իհարկե անհանգստություն առաջացրեց դա, բայց ամեն դեպքում ես որպես մայր երևի չէի ուզում դա ընդունել։ Վերագրում էի, դե երևի ուշադրություն չի ուզում դարձնել կամ ակորություն է անում եւ այլը, բայց հետո հասկացա, որ ամեն դեպքում պետք է դիմել մասնագետի, դիմեցինք մեզ մոտ Վանաձորում վերականգնողական կենտրոն եւ ախտորոշվեց աուտիզմ, որը իմ կյանքի, երևի այդ օր իմ կյանքի ամենադաժան օրերից մեկն էր։ Շատ դժվարությամբ եմ համակերպվել այդ մտքի հետ, երևի կարելի ասել տարիներ է պահանջվել ինձ դրա համար, բայց հասկացա, որ ամեն դեպքում պետք է պայքարել, արդեն 9 տարեկան ենք, խոսք չունենք, հաղորդակցման հետ
ինքնասպասարկման եւ դրանց կապված ոչ մի խնդիր չունենք, մեզ մնում է միայն խոսքը, վարքի հետ կապված ոչ մի խնդիր չունենք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Իմ առաջնեկն էր եւ ժամանակից շուտ որոշ խնդիրների պատճառով ստիպված 2 ամիս շուտ ծնվեց թթվասնի պակասով, բարձր բիլիռուբինով եւ տեղափոխվեց ռեանիմացիա։ Այնտեղ ստանում էր հատուկ թերապիաները։ Իրականում ամենասկզբից բժիշկները շատ ծանր էին վերնահատում իր առողջական վիճակը։ Ինտենսիվ բուժում ստացող նորածնային շրջանում երեխաները համարվում են ռիսկի խումբ հետագա զարգացման համար, եւ շատ երկրներում կան վաղ միջամտության ծրագրեր հենց ռիսկի խմբի երեխաների համար։ Բարեբախտաբար հաղթահարեց, ուժեղ բալիկ գտնվեց, հաղթահարեց, եւ դրանից հետո բժիշկների վերահսկողության տակ մնալով իրենք հենց նկատեցին, որ մի փոքր իր մոտ ընկճվածություն կա իրենց տերմինոլոգիայով ասված, ես չի հասկանում դա ինչ է, եւ անպայման ցուցեցին, որ նյարդաբանի պետք է մոտենանք։ Մեզ ախտորոշվեց մանկական ուղեղային կաթված։ Ինչ էր դա, մութ աշխարհ, չգիտեմ ինչ էր, ես մի փոքր որ հետ եմ նայում, ես զգում եմ, որ գուցե եւ ժամանակ եմ կորցրել, որտեվ մոտ 2 տարի ես ընկճված վիճակում էի, չէի հասկանում, չէի ընկալում իրականությունը, պարփակվել էի իմ մեջ, կտրվել էի արտաքին աշխարից, ես իմ եսն էի կորցրել, իսկ դա ամենավատն է հենց մեր բալիկների համար։ Երեխայի որ տարիքում եւ ինչ նշաններից հասկացաք, որ հնարավոր է կա ինչ-որ խնդիր, որն էլ հետագայում ախտորոշվեց որպես աուտիզմ։ Առաջին խնդիրը, որը տեսանելի է լինում բոլորի կողմից, դա խոսքի բացակայությունն է, որը միգուցե այդքան անհանգստանալու առիթ չհանդիսանա, բայց դրա հետ ուղեկցվում է նաև կողմնակի այլ խնդիրներ, որոնց մասին ես հասկացա մի փոքր ուշ։ Դա հիպերակտիվությունն է, երեխայի ուշադրության բացակայությունը, երեխայի անվանը չարձագանքելը, ցուցամատի բացակայությունը, որը երբևիցե չեմ պատկերացել, որ ախտանիշ կարող է լինել այս խնդրի համար։ Հիպերակտիվության արդյունքում երեխայի ուշադրության պակաս, երեխան հրահանգներ չի կատարում, երեխան ընդհանրապես 2 րոպե նույն տեղում նստած վիճակում չէր կարող լինել, եւ այդ իսկ պատճառով արդեն հասկացա, որ պետք է դիմեմ մասնագետի։ Ամենաառաջին նշանն է հաճախ ծնողների կողմից նշվող խոսքի բացակայությունը կամ քիչ բառերը։ Երկրորդ պլանով արդեն նայում են հաղորդակցման խնդիրները, թե ինչպես է երեխան շփվում շրջապատի հետ, նաեւ որոշ դեպքերում ամենաբնորոշը 1.5 տարեկանում ծնողները նշում են, որ երեխան ունեցել է բարեր, հրահանգներին հետևել է, անվան արձագանքել է, ու անգամ կարճ ժամանակում այդ հմտությունները երեխան կորցնում է։ Ախտորոշեցին աուտիզմ, եւ այդ պահից սկսած արցունքոտ գիշերներ, հուսահատություն, կորցնում ես քո ուժերը, դու չգիտես ինչ պիտի անես, դու չգիտես ինչի առաջ ես կանգնած, ինչպես պիտի պայքարես, եւ շատ կարեւոր նշանակություն ունի այդ ժամանակ դիմել ճիշտ մասնագետին։ Ճիշտ է, բալիկը դեռ խոսք չունի, բայց նա սիրով հաճախում է դպրոց, նա իր առօրյան չի պատկերացնում առանց իր դասընկերների, նրան բոլորը սիրում են, նա սիրում է բոլորին, իր ուսուցչուհուն, եւ էլի պիտի ասեմ, մեր բալիկները յուրահատուկ են, մեր բալիկները սեր են, իրենք սեր են տարածում։ Իմ բալիկը խոսք չունենալով իր աչքերով ինձ այնքան խոսքեր է ասում, եւ միշտ չեմ զլանում դա շեշտելու, որ քո անխոս լուրջ աչքերը ավելի խոսուն են, քան յուրաքանչյուր բառերը։ Ամեն անգամ ես ինձ գտնում եմ նրա աչքերում, ես գտնում եմ այն հանգստությունը, խաղաղությունը, որը ինձ պետք է։ Նա Աստծո կողմից տված հրաշք է ինձ համար։ Շնորհակալ եմ շատ, պետք է խնդրեմ պատմեք ձեր պատմությունը։ Սիրով։ Մի փոքր այլ է, ընդընթացքը այլ է, որովհետև մենք 67-որ ապրել ենք նյանատոլոգիայի բաժնում։ Պարզ էր, որ երեխան խոր անհասիկ է, ունի անհասության անեմիա, ունի սրտի առատ։
Խնդիրները մի փունջ էին եւ մենք ավելի կենտրոնացել ենք սրտի հարատի հետ կապված, որովհետեւ օրեցօր բարթանում էր իրավիճակը եւ սովորաբար բոտալը հնարավոր է կարգավորել ժամանակի ընթացքում, բայց մեր մոտ սկսվեց նաեւ սրտի անբավարարվածություն եւ ցուցվել էր անհապաղ սրտի բաց վիրահատություն տարի 3 ամսականում։ Եվ հենց այդ ժամանակ մենք ոնց որ զուգահեռ մեզ ախտորոշեցին մանկական ուղեղային կատված։ Վրասեմ դա մեր համար շատ ցենց մեծ, մենք ուշադրություն դրան չենք դարձնում, որովհետև մեր առաջ սրտի վիրահատությունն էր, հա։ Մենք շատ լարված սպասում էինք դա։ Բարեբախտաբար ամեն ինչ հաջողվեց եւ այդպես մենք ձեռք-ձեռքի տված շարունակում ենք մինչ այսօր վերականգնողական բուժումը եւ լիահույս եմ, որ մենք հաջողություններ կգրանցենք, մենք չենք նահանջելու։ Հրաշալի է։ Շատ կարևոր է հասարակության ու շրջապատի առողջ ու նրբանկատ արձագանքնու վերաբերմունքը, որպեսզի նախ չվիրավորի, չնեղացնի ծնողին, երեխային եւ հակառակը կարողանա ինչ որ կերպ օգտակար լինել, այսինքն հասարակության յուրաքանչյուր անդամ գիտակցի, որ ինքն էլ ունի գուցե փոքրիկ դերակատարում, բայց ինքն էլ կարող է օգնել եւ ընտանիքին, եւ խնդիր ունեցող բալիկին։ Կցանկանայի, որպեսզի պատմեք ձեր եւ հասարակության մյուս անդամների հարաբերությունները երեխայի խնդրի կոնտեքստում, խնդրեմ։ Հասարակությունը բարեբախտաբար մեր դեպքում շատ առատաձեռն է գտնվել լավ վերաբերմունքի առումով, եւ դա կարծում եմ իրականում նախ եւ առաջ գուցե մի քիչ մեծամիտ հնչի, բայց ամենից առաջ դա գալիս է ինձանից, իմ ընտանիքից, ովքեր որ անմիջական խնամակալներն են հանդիսանում երեխային։ Երբ որ տեսնում են նոր միջավայրում, ցանկացած նոր միջավայրում կհայտնվենք, եթե տեսնում են մեր ադեկվատ վերաբերմունքը երեխային, որ կարող ենք իր հետ խոսել, ինքը շատ ծանր հենաշարժողական խնդիր ունի, խոսքի բացակայություն ունի, սայլակի վրա է եւ անզեն աչքով երևում է, որ ինքնասպասարկում չունի, կարող է ձայնարկություններ հանել, բայց դա ինձ չի խանգարում իրեն տանել թատրոն, իրեն տանել սրճարաններ, այգիներ, զվարճանքի այլ կենտրոններ, մասնակից դարձնել տարբեր միջոցառումներին։ Շատ կարևոր է, որ փոքր տարիքից երեխանը ներգրավի, ինտեգրվի հասարակություն, միջավայր, մանկապարտեզից, փոքր տարիքից, նաև խաղահրապարակները, նաև դա կարևոր է այլ երեխաների համար։ Բայց հասարակությունը, երբ որ տեսնում է, ահա, եթե մայրը չի ամաչում, հա, տարա օրինակ ինչ որ ատրակցիոնից օգտվելու համար, որը որ հնարավոր կլինի իր պարագայում, եւ հավասար ուրախացավ, փորձեց բացատրել, որ այ մի այդպես արա, մի խանգարի, հիմա թատրոնում ենք օրինակ, մի ձայնարկություններ արա, ձայն մի հանի, մի խանգարի մյուսին, արդեն ամեն ինչ դառնում է հասարակ, բնական միջավայրը դառնում, եւ իրենց վերաբերմունքները կտրուկ փոխվում են։ Շատ մեծ է իմ փորձը, երբ որ երեխաները 4-5 տարեկան, 2-3 տարեկան, իրենք շատ ավելի հեշտ են մտերմանում մեր երեխաների հետ։ Կարծրատիպեր չունեն։ Չունեն, իսկ այդ երեխաներին խանգարում են մեծերը։ Շատ անգամ մեծահասակներն են խանգարում, մի կպիր իրան, մի նեղացրու, ինքը հիվանդ է, նմանատիպ վերաբերմունքով արդեն իսկ իրենք սահմանափակում են երեխայի ազատությունը եւ արդեն իսկ երեխային իրենց ազդակ են տալիս, որ այդտեղ ինչ որ մի բան այն չի, որ ես պետք է չմոտենամ, եւ դա ամենասխալն է։ Մեծահասակները հաճախ սխալ մեկնաբանություններ են տալիս, անգամ խղճահարությունը, անգամ հեգնելը, ոնց մաման է ասում, երեխան դա լանում է սպունգի պես եւ վերադարձնում է այլ երեխաներին։ Երբ որ ծնողը չի միջամտում, երեխան առանց խնդրի երեխան կարող ավելի ճիշտ վերաբերվել։ Հասարակության եւ մտածելակերպն է փոխվել եւ վերաբերմունքն է փոխվել, ավելի ջերմ են դարձել մարդիկ, ավելի հոգատար են դարձել, ավելի կարեկցող են դարձել, ես կասեի։ Երեխայի զարգացման խնդիրների վերաբերյալ հենց նույն հասարակության մեջ, ինչպես որ դուք ասում եք, բազմաթիվ միֆեր ու սխալ պատկերացումներ կան։ Մենք փորձել ենք հասկանալ, թե ինչ միֆեր կան այս ոլորտում եւ որն է իրականությունը։ Դիտենք տեսանյութը։ Գիտեմ երեխաներ, որ ուշ են խոսացել, բայց ծնողները նորմալ։ Ոչ մի գիտական ապացույց չկա, որ եթե տատիկը 7 տարեկանում է խոսել, ու երեխան 2 տարեկան, 3 տարեկանում չի խոսել, ոչինչ 7 տարեկանում տատիկի նման մի օր կխոսի։ Կախված է նաև ինչ միջավայրում է երեխան մեծանում։
Ոչ դա միֆ է, ժառանգական չէ եւ որևիցե կապ չունի ժառանգականության հետ, խոսքը դա բարդ process է, որը բաղկացած է երկու process-ներից, գլխուղեղում երկու կենտրոնների ակտիվացումից, մի շարք գործոններ կան նույնպես, որոնք ազդում են խոսքի վրա, դա լսողությունն է, անպայման է ստուգել խոսքի ուշացման ժամանակ լսողությունը, մտավոր զարգացումը կարևոր բաղադրիչ մաս է կազմում եւ սոցիալական փոխհարաբերությունը։ Աշխատանքի միջոցով կարելի է ողջ։ Լինում է անցնում, է լինում է չի անցնում։ Կարծում եմ անցնում։ Նայած ինչ հապաղման մասին է խոսքը, ինչ բնույթի է, ու ինչքան վաղ ու ինչքան ճիշտ մասնագետի մոտ աշխատանքը տարվի, որպեսզի դրան հաղթահարվի։ Ինչո՞ւ կանցնի, եթե ճիշտ աշխատեմ, լոգոպեդներ կան, չի ադապտացիաներ կա, որ աշխատում է երեխայի հետ։ Անջապես անցնում է։ Դա եւ միֆ է, եւ իրականություն, բացատրեմ ինչու։ Երբեմն լինում է զարգացման հապաղում, որը խթանիչ բուժման դեպքում հա թերապիաների ժամանակ այո իհարկե անցնում է, բայց երբեմն զարգացման հապաղումը դա սկիզբ է որևիցե հիվանդության, եւ նախանշան է որևիցե հիվանդության, եւ այդ պարագայում, երբ որ հաջորդող կունենան ախտորոշում, իհարկե կհամարվի, որ այդ զարգացման հապաղումը չի անցնում։ Հնարավոր է եւ այդպես լինի եւ ժառանգական լինի։ Այո եւ ոչ։ Չեմ կարծում դա երևի հանգամանքների բերումով այդպես է ստացվում։ Բոլոր ծնողները, ովքեր ունեն այդպես խնդիր, մտածում են, որ այո կարող է, բայց ֆակտորներ շատ կարող են լինել։ Տարբեր, եւ դա եւ ուրիշ լուկով ֆակտորներ։ Միգուցե այո, ինչորտեղ։ Եվ այո եւ ոչ։ Եթե հաշվի առնենք, որ զարգացման հապաղումը դա որևիցե հիվանդության նախանշանն է, ապա ոչ, իհարկե, քանի որ այս թե այն կերպով դա պետք է դրսևորվեր, բայց երբեմն այո, եթե ծնողը պատշաճ ուշադրություն չի դարձնում, երեխան հեռուստացույցի եւ տարբեր գadgetների առաջ է նստած, այո, կարող է լինել վատ ծնողավարման հետևանք։ Մարտայինի վրա այդ կազմը անպայման հետ կես կթողնի։ Ամենաառաջինը խոսքի զարգացման հապաղումը ազդում է սոցիալական ունակությունների վրա։ Երևի թե Մարտայինի վրա այլ կազմը։ Քանի որ ոլորտները բազմազան են, ֆիզիկական, շարժողական ոլորտը ունենք, ունենք խոսքը, մտավոր ոլորտը եւ սոցիալական փոխհարաբերությունները, մի ոլորտի հապաղումը կարող է անդրադառնալ մնացած ոլորտների հապաղման վրա։ Առաջին ալիքի եթերում շարունակվում է ծնողական ժողով, այսօր մեր թեման է խնդրի վաղ հայտնաբերում եւ վաղ միջամտում։ Հարգելի մայրիկներ, այս պահին պետք է հրավիրեմ մասնագետին, ով հետեւում էր մեր զրույցին, եւ նրա հետ զրուցելու հարցեր տալու հնարավորություն կունենաք նաեւ դուք։ Այսօր մեզ հյուրընկալվել է զարգացման մանկաբույժ Իրինա Թովմասյանը։ Համեցեք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Ձեր օգնությամբ փորձենք հասկանալ, ինչ հետազոտություններ կան, որոնք թույլ են տալիս երեխայի կյանքի առաջին օրերի ընթացքում արդեն հասկանալ հնարավոր խնդիրների ու բարդությունների մասին։ Հայաստանում գործում են պետական մի քանի ծրագիր, դրանք նորածնային սկրինինգներն են, չգիտեմ ծանոթ եք թե ոչ, որ ծննդատներում գրունկից երկյանքի 3-4 օրը վերցվում է մի քանի կաթիլ արյուն, եւ դրանով ստուգվում են ներկայումս երկու հիվանդություն՝ բնածին հիպոթիրոզը եւ ֆենիլկետոնուրիան։ Դուք հիվանդությունը իհարկե չեք կարող բուժել, բայց դուք կարող եք վերացնել նրա հետևանքները, որոնք հենց զարգացմանն են վերաբերվում, եւ բնածին հիպոթիրոզը եւ ֆենիլկետոնուրիան։ Նաև կա ծրագիր բնածին ծանրալուսությունը վաղ հայտնաբերելու համար եւ կոնքազդրային հոդախախտը վաղ հայտնաբերելու համար։ Զարգացման որ փուլերում ինչ նշաններից ծնողները կարող են հասկանալ, որ կա խնդիր, եւ խնդրի կասկածի պարագայում որ մասնագետին պետք է դիմեն։ Որպեսի այդ բոլոր հարցերին պատասխանենք, մենք պետք է պատկերացնենք երեխայի զարգացումը եւ հիմնական ոլորտները, հա՞։ Դա մտավոր զարգացումն է, խոշոր շարժողական զարգացումը, մանր շարժողական, խոսքի զարգացումը, ընդ որում խոսքի մեջ մտնում է եւ ընկալումը եւ արտաբերումը եւ սոցիալական հաղորդակցումը։ Ու մենք պետք է հասկանանք, որ այս ոլորտները իրարից առանձին չեն, հա, այլ գործում են մեկը մյուսի հետ համակցված, օրինակ դուք տեսնում եք հիմա շարժողական խնդիր ունեք, բայց նաև ունեք հիմա խոսքի խնդիրներ, այսինքն մի ոլորտը ազդում է շատ ոլորտների վրա,
Եվ կան համակարգեր, այսինքն կան մի քանի էտապներ, որոնցով դուք կարող եք անցնել վաղ ախտորոշման համար։ Առաջինը ծնողներն են, որ կարող են մեզ օգնել, այո, նկատում են խնդիրը, դա այդտեղ գալիս են մեզ օգնության կարմիր դրոշների համակարգը։ Դրանք ձեռքբերումներն են, զարգացման հմտություններն են, որը երեխան որոշակի տարիքում պետք է շատ, արդեն մեծ թվով երեխաներ դա անցել են, այսինքն դա վերին սահմանն է, որը համարվում է դեռ նորմալ, ու դրանից հետո արդեն մեծ ազդանշում է, որ երեխան հնարավոր է ունի զարգացման որևէ խնդիր։ Հետո գալիս են զարգացման սկրինինգները, որը կատարում են առաջնային օղակի մանկաբույժները պոլիկլինիկաներում, չգիտեմ ծնողները տեղյակ են թե չէ, դա Այրտոնի նոր զարգացման սկրինինգն է, այսինքն այդ կարմիր դրոշները օգնում են, որպեսզի ծնողն է տեսնի խնդիրը, իսկ արդեն մանկաբույժը վաղ հայտնաբերի, եւ եթե խնդիր են տեսնում, արդեն պետք է զարգացման գնահատում, այստեղ սկրինինգը բավարար չի, ավելի ճշգրիտ հետազոտություն է պետք բոլոր ոլորտների, որպեսզի հասկանանք, թե ինչն է խնդիրը։ Հասարակության մեջ Հայաստանում ներկայումս շատ դե աուտիզմի սպեկտրի խանգարումն է, ու առաջինը ինչ ծնողները ուշադրություն են դարձնում, դա խոսքի զարգացումն է, բայց պարզ երբ որ դուք արդեն խոսքն եք սպասում, թե արդեն 2-3 տարեկան է երեխան դառնում, բայց մինչ այդ կան նշաններ, որի վրա ուշադրություն դարձնելով կարող եք ավելի շուտ հայտնաբերել, իսկ մենք գիտենք, որ եթե վաղ հայտնաբերվում է, մի քանի դրական, ոնց որ պրոգնոստիկ դրական նշաններ կան աուտիզմի սպեկտրի խանգարման հետագա լավ ելքի համար, դա մինչև 3 տարեկան վաղ հայտնաբերումն է, եւ մինչև 3 տարեկան վաղ միջամտությունը, այնտեղ իհարկե կա նաեւ 2 տարիքին համապատասխանող ոչ վերբալ մտավոր, այսինքն ոչ խոսքային մտավոր զարգացումը, եւ մինչև 3 տարեկան որոշակի բարերի առկայությունը, որը պրոգնոստիկ լավ նշան է հետագա երեխայի զարգացման համար։ Խնդրում եմ անդրադառնանք, թե տարիքային որ փուլում երեխան ինչ հմտություններ պետք է արդեն կարողանա ցուցաբերել, ինչին պետք է ծնողը ուշադրություն դարձնի, այսպես կոչված այս տարիքային փուլի համար կարմիր դրոշները որոնք են։ 6 ամսականում, եւ երեխան ձեզ հետ չի ժպտում, նաեւ խաղալիք ձեռքը չի ձգտում, խաղալիք վերցնի ձեռքը, եւ երբ որ դուք պարկացնում եք, դա արդեն խոշոր շարժողական ոլորտն է, երբ որ պարկացնում եք փորիկի վրա, ինքը չի փորձում գլուխը բարձրացնել, կամ երբ որ նստեցնում եք, նստած դիրքում գլուխը, բայց երբ որ դուք պահում եք, ոչ թե ինքնուրույն է ինքը դեռ ունակ չի ինքնուրույն նստելը, երբ որ նստեցնում եք ու ինքը չի կարողանում այդ նստած դիրքում գլուխը պահել, դրանք կարմիր դրոշներ են մասնագետին դիմելու համար։ Հետագայում արդեն 9 ամսականում այլ կետերի վրա ենք ուշադրություն դարձնում։ Այո, 9 ամսականում երեխան պետք է ժպտա եւ հետ նայի ծնողին, այսինքն ինչ որ բանա տեսնում, որ իրեն դուր է գալիս, պատտվում է, տեսնում է մայրը ոնց արձագանքեց, թե ոչ, հա։ 9 ամսականում մանը շարժողական հմտություններից, դա նաեւ որ երեխան պետք է խաղալիքը վերցնի ու մեկ ձեռքից մյուս ձեռքը փոխանցի, հա, եւ նաեւ դա արդեն մտավոր զարգացման ոլորտն է, նա պետք է տանի բերանը, ձեռքերով ուսումնասիրի, հենց 9 ամսականում է սկսում են արդեն աչքերով ուսումնասիրել առարկաները։ 1 տարեկանում պետ սոցիալ էմոցիոնալ հուզական ոլորտում երեխան պետք է օտար մարդկանց նկատի եւ համապատասխանաբար նրանք արձագանքում են։ Մանը շարժողական ոլորտում արդեն վերցնում են, երևի գիտեք, ասենց շիշն են ձեռքերով վերցնում կամ ուտելիքն են վերցնում ու տանում են վերանը։ 1 տարեկանում երեխան արդեն աչքերով է ուսումնասիրում խաղալիքները, եւ խոշոր շարժողականում ինչ որ ձեւ գլորվելն է արդեն, որ պետք է գլորվի ու ինչ որ ձեւի տեղաշարժվի հատակին, այսինքն 1 տարեկան մենք չենք պահանջում, որ երեխան քայլի, բայց ինքը ինչ որ ձեւի պետք է տեղաշարժվի հատակին, ու նաև 1 տարեկանում արդեն կարող է բռնվելով բարձրանալ, հա։ Ուզում եմ նշեմ, որ դա բոլոր տարիքների համար է, որ երբ է պետք դիմել նաև մասնագետներին,
Երբ որ երեխայի մոտ գրանցվում է հետընթաց զարգացման ռեգրես, այսպես կոչված, որը տեսնում ենք երբեմն, ոչ թե երբեմն, այլ բավականին հաճախակի աուտիզմի սպեկտրի խանգարման ժամանակ, երբ որ որևէ հմտություն կա ու դա կորում է, հա, յուրաքանչյուր ոլորտի համար դա խնդիր է, կարմիր դրոշ է մասնագետին դիմելու համար, երբ որ երեխան չի արձագանքում տեսողական եւ լսողական գրգռիչներին, դա էլ է ազդակ մեր համար դիմելու մասնագետին, եթե մենք մեր օրինակ այդ բոլոր գրականությունում եւ բոլոր տեղերում է նշվում ծնողի մտահոգությունը, մեր համար ամենակարևոր ցուցանիշն է երեխային ավելի ուշադրություն դարձնելու համար, եւ փոքր տարիքում նաեւ եթե ունենք ցախ աչի տարբերություն, այսինքն տեսնում ենք, որ օրինակ 2 տարեկան երեխան միայն աչով է վերցնում խաղալիքը, կամ աչով է նկարում, կամ ձախով նախընտրում է ձախ կողմը, եւ շարժողական ոլորտում եթե ունենք բարձր կամ ցածր մկանային լարվածություն, դա նույնպես նշան է, որ դիմենք մասնագետներին։ Շատ լավ, դուք կարծես թե հարց ունեք, ձեր երկրորդ բալիկը 1 տարեկան է եւ հետաքրքրող թեմա կա, խնդրեմ։ Այո, ինձ շատ հետաքրքրում է խոսքի հետ կապված ցայնարկություններ որոշակի ունի, բայց 1 տարեկան, 1 տարեկան է արդեն, օրինակ մամա չի ասում, միմի է ասում եւ տատի է ասում, արդյոք դա նորմալ է թե չէ, եւ 1 տարեկանում խոսքի համար կարմիր դրոշ է հանդիսանում, որ երեխան չի խոսում, բայց բլբլում է, ու ձեզ կարծես դրան անում են, ասում են ժարգունային խոսք, հա, հերվից երբ որ լսում եք, ձեզ թվում է, թե երեխան խոսում է, մոտիկ է գալիս, տեսում եք, որ ինչ որ ձայների շարան է, 1 տարեկան մեզ պետք է որ վանքեր ասի, մի քանի ձևի վանքեր, ու շատ բնորոշ է այդպես կոչված խոսքային նմանացումները, եթե մամային միմի ասում, միշտ դա շատ այդ տարիքի համար բնորոշ նշան է, դրանք կոչվում են խոսքային նմանակումներ։ Եթե երեխան երկլեզու է, դա կարող է խանգարել խոսքի զարգացմանը, եւ այս պարագայում որ տարիքից է նորմալ, որ երեխան սկսի խոսել։ Երկլեզվությունը ներկա հետազոտությունները հերքում են, որ որևիցե մեծ ազդեցություն ունեն զարգացման երեխայի խոսքի զարգացման վրա, հակառակը հետազոտությունները ցույց են տալիս, որ դա հարստացում է համ խոսքի համար, համ մտավոր զարգացման համար, այսպիսի հմտություն կա, ու դա ապացուցել են, որ երկլեզու երեխաների մոտ դա ավելի լավ զարգացած է, որ դուք մի առաջադրանքից արագ կարողանում եք անցում կատարել հաջորդ առաջադրանքին, կամ երկու պատկեր տեսնել, հա, երկլեզու երեխաները ավելի արագ են անցալում ու արագ են անում։ Այսինքն դա նաև մտավոր զարգացման համար հարստություն է։ Ասում են, եթե երեխայի մոտ խոսքը բացակայում է, բնականաբար նրա մտավոր ունակությունը հնարավոր չէ հստակ գնահատել։ Եվ երբ լինի խոսք, նա ավելի արագ թռիչքային քայլերով նույնիսկ կարող է հասնել իր հասակակիցներին, քանի որ բնականաբար մտավոր ոլորտը ուժած է լինում։ Կա նման հավանականություն։ Դրա համար կան տեստիրովկաներ, դիագնոստիկ, որոնք գնահատում են ոչ թե վերբալ, այսինքն խոսքային ինտելեկտը, այլ ոչ վերբալ, այսինքն ոչ խոսքային ինտելեկտը։ Դուք նույն ձևով կարող եք ուրեմն ասել, որ ծանրալսությամբ երեխաները միշտ պետք է ունենան մտավոր զարգացման խնդիրներ, բայց դա այդպես չի։ Շատ դեպքերում մենք ունենում ենք պահպանված ինտելեկտ, բայց դա ոչ խոսքային ինտելեկտն է, հա, ու դուք պարզ է խոսքով շատ եք օգնում շրջապատը հետազոտելու, ավելի շատ ինֆորմացիա ստանալու, շատ ավելի շատ ինֆորմացիա փոխանակելու համար, բայց դուք կարող եք նաև այդ ոչ խոսքային ինտելեկտը գնահատելով հասկանաք, որ նաև հաղորդակցման խնդիրներով երեխաները շատ հաճախ ունենում են պահպանված ինտելեկտ, ու իմիջիալոց, եթե ձեր դեպքում վերցնենք այդ աուտիզմի սպեկտրի խանգարումը, երբ որ սկզբում գնահատում էին այդ երեխաներին այս խնդիրը, գտնում էին, որ մոտավորապես 80-90% ունեն մտավոր այդպես կոչված հետամնացություն, կամ ներկայումս ասում են ինտելեկտուալ անբավարարություն, հետո դա այդ թվերը իջան 50%-ի, հիմա իջել են 30-35%-ի, այսինքն ոչ թե մտավոր զարգացումն է լավացել, պարզապես դիագնոստիկան է լավացել երեխաները, ու հասկացել են, որ ունենում են շատ հաճախ պահպանված ոչ խոսքային ինտելեկտ։
Շնորհակալություն։ Շատ լավ, Նարինեին էլ լսենք։ Եթե ընտանիքում երկու երեխաներն էլ ունեն աուտիզմ, ըստ ձեզ հնարավոր է երկրորդ երեխայի ախտորոշումը լինի ձեռք բերովի, կամ դուք ինչի հետ եք դա կապում, ինչ ժառանգականության, թե ինչ? Այո, քանի որ հիմքում ընկած է աուտիզմի սպեկտրի խանգարման ամենամեծ կոմպոնենտը, դա հենց գենետիկ, ոչ թե ժառանգական, այլ գենետիկ կորձոնն է, ձեռք բերովի աուտիզմ չի լինում, եթե ընտանիքում մի երեխան ունի աուտիզմի սպեկտրի խանգարում, երբ որ մյուս երեխան է ունենում, դա ոչ թե ձեռք բերովի է, այլ մենք գիտենք, որ հավանականությունը բավականին բարձր է, քանի որ սա ունի գենետիկ կոմպոնենտ, իսկ սերը նշանակություն ունի։ Այո, իհարկե տղաների մոտ ավելի հաճախ է հանդիպում, քան աղջիկների մոտ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բժիշկ ձեր ժամանակի, ձեր ներկայության ու ձեր պարզաբանումների համար, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, իսկ մեր հեռուստադիտողին առաջարկենք դիտել մի տեսանյութ, որը յուրօրինակ հաջողության պատմություն է, թե ինչպես խնդրի վաղ հայտնաբերումը թույլ է տալիս փոխել իրավիճակը և նպաստել երեխայի ներուժի զարգացմանը։ Իմ տղան Բաղրամյան Դավիթը այժմ 12 տարեկան է, երբ որ հայտնաբերվել է խնդիրը, նա եղել է 2 տարեկան։ 2 տարեկանից մոտավորապես ես հասկացա, որ իմ երեխան խոսք չունի, նրան տարա հոգեբանի մոտ և հոգեբանը ասեց, որ նա ունի թեթև աուտոսիմպտոմատիկա և ունի հոգեխոսքային զարգացման հապաղում։ Ասեմ ձեզ, որ մի անգամից ես չընդունեցի ախտորոշումը, 3 ամիս տևեց ինձ մոտ, որ ես փորձում էի հասկանալ պատճառները, շատ էի նեղվում, ասում էի, ախր ինչին երեխան պիտի այսպիսին լինի, ինչու մենք չենք խոսում, խոսք չունի իմ տղան և այլն։ Հետո ես հասկացա, որ ինչքան ես խորանամ այդ պրոցեսների մեջ, այդքան իմ երեխայի կյանքը և կենսակերպը կտուժեն։ Ես փորձեցի այդ ամենը թողնել մի կողմ և անցնել զուտ երեխայի զարգացման։ Մեր ընտանիքը ամբողջովին փոխեց իր կենսակերպը, մենք հրաժարվեցինք բոլոր տեսակի գադժետներից, հեռուստացույցից, համակարգչից, որպեսզի տանը լինի կենդանի շփում, սեղանի խաղեր, աշխուժ խաղեր դրսում, և այդ ամենի շնորհիվ ինքը սկսեց խոսել։ Մենք անցել ենք շատ երկար ճանապարհ, ես որ հիմա այսպես հետադարձ հայացք եմ գցում, նույնիսկ իմ հավատը չի գալիս, որ իմ երեխան այսպիսի մեծ ճանապարհ է անցել։ Մենք սկսել ենք բարերից, նա ասում էր առանձին բարեր, և երբ լոգոպեդը արդեն աշխատեց կապակցված խոսքի վրա, նա կամաց-կամաց սկսեց խոսել։ Դավիթի առաջին բարից մինչև լիարժեք բարդ նախադասությունը տևեց 8 տարի։ Բացելի ինչու մեկն ասաց, միան, ով կայ։ Կային ուղղորդող խնդիրներ, օրինակ երեխան ուներ ընտրողական սնունդ, այսինքն նա ամեն բան չէր ուտում, նա զգայուն էր գույների նկատմամբ, կարմիր գույնը ընդհանրապես չէր ընդունում, չէր ընկալում, չուներ աչքի կոնտակտ նաև և սիրում էր մեկուսանալ։ Ես, երբ որ չէր ավարտվել դեռ նախորդ թերապիան, արդեն փնտրում էի հաջորդը, հատուկ մանկավարժի դերը շատ եմ կարևորում, քանի որ ինքը ստիպեց Դավիթին լինել ինքնուրույն կենցաղում, որոշ չափով։ Հիմիկվա խնդիրը նրան մեկ կայանում, որ Դավիթի հետ չեն ձգտում խաղալ, բայց ինքը ունի ուշադրության կարիք, շփման կարիք, մենք հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ։ Ես որոշել եմ այս ամառ, օրինակ, դիմեմ հատուկ մանկավարժի, որպեսզի ինքը ինտեգրի Դավիթին նորմոտիպիկ երեխաների հետ տարբեր խաղերի կամ զբաղմունքների մեջ։ Ժամանակ առ ժամանակ մենք վերսկսում ենք թերապիաներ, քանի որ ես կարծում եմ, որ դեռ իմ տղան դրանց կարիքը ունի։ Բացի այդ, Դավիթը հաճախում է նաև ծրագրավորման, իհարկե շատ պարզ տարբերակի, ստեղծում է փոքրիկ խաղեր։ Շնորհակալ եմ շատ, սիրելի մայրիկներ, հիմա մի ցանկություն ունեմ յուրաքանչյուրիդ գրկել, համբուրել, շնորհակալություն ասել, և դուք ձեր օրինակով այսօր այստեղ լինելով, ես վստահեմ շատ մեծ ուժ,
քաջություն եւ հույս ներշնչեցիք բոլոր այն ծնողներին, ովքեր այսօր կանգնած են երեխայի առողջական խնդիրների առաջ, փնտրում են լուծման ճանապարհներ եւ դուք ցույց եք տալիս, որ հնարավոր է դրանք գտնել այն պարագայում, երբ դու ինքդ հավատում ես, ապրում ես, ապրեցնում ես եւ հույս ես տալիս քո երեխային։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Որքան էլ դժվար է ընդունել ու խոստովանել առաջին հերթին ինքդ քեզ որպես ծնող, որ երեխան ունի ֆիզիկական կամ մտավոր զարգացման հապաղում, այնուամենայնիվ, սիրելի ծնողներ, հիշեք, որ երեխայի ամենահուսալի ու սիրելի մարդը աշխարհում հենց դուք եք։ Ձեր մոտեցումը, տրամադրությունն ու վերաբերմունքը կօգնեն երեխային զարգացնել իր ներուժը։ Խնդիրների վաղ հայտնաբերման եւ վաղ միջամտության համար հարկ է լինել բժիշկների հսկողության ներքո հղիության ընթացքում եւ երեխայի կյանքի հատկապես վաղ փուլերում։ Հիշեք, մինչեւ 5 տարեկան երեխաների համար կարմիր դրոշների վաղ հայտնաբերման ուղեցույցը եւ խթանեք ձեր երեխայի զարգացումը խաղի միջոցով։ Իսկ մենք որպես հասարակություն անելիք ունենք յուրաքանչյուր երեխային ու յուրաքանչյուր ծնողին հասկանալու, ընդունելու ու աջակցելու գործում։ Շնորհակալություն ուշադրության համար, մենք կհանդիպենք հաջորդ ծնողական ժողովի շրջանակներում։ Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America.